Փարեվսես, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախաքաղաքական խորհուրդ հրավեր, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առանց վիզայի գրնան մեկնիլ 59 երկիր, Խորհրդային Հայաստանի տարածքային գորուսներն ու Հայաստանի պետությունը, նախագահասադը գմերժե Սուրյո մեջ Թուրքիո միջամտությունը, Սվիցերիո բարձրագույն թադարանը մերժել է հայերու թեմ գադարված ցեղասպանության նվիրված հուշարձանի դեղատրման թեմ փողոքը։ Հադրուտի մեջ պիտի կազմակերպվի Իզակի քույները նկարչական միջազգային երրորդ ցուցադրումը։ Այսօր հայ մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Խաղաղության վեհաժողովի և Արեմտյան Հայաստանի Հանրապետության վերաբերող հուշակիրի հարյուրամյակը։ Փարիզ, 18 փետրվար 2019 թվական։ Դիգնայք և Բարոնայք, ուրբաթ 22 փետրվար 2019 թվականին ժամը 19:00-ին Փարիզի 16-րդ արվարձանի քաղաքապետարանի Հանրի Մարդին անունը գրող 71-րդ Բողոդայի հարսանյաց սրահին ներս տեղի պիտի ունենա հանդիսավոր արարողություն, նվիրված խաղաղության վեհաժողովին և Արեմտյան Հայաստանի Հանրապետության վերաբերող հուշակիրի հարյուրամյակին։ Այս արարողությունը թույլ պիտի դա ներկայացնելու պատմական վեհաժողովը, նվիրված նոյեմբերի 11-ի զինաթաթարեն ետք գայացած միջազգային վեհաժողովի հարյուրամյակին, որ հանգեցուց վավերացման առաջին միջազգային խաղաղության պայմանագրին, Վեսալյան համաձայնագիրը ստեղծեց ասկերու լիգան։ Անոր պիտի հաջորդե միջոցառման նվիրված Կիրքին շնորհանդեսը։ Հիշեցնելով մեր եղբայրության խորքային գաբերը, մենք մեզ շատ պատված պիտի սկանք ձեր ներկայությամբ։ Մինչ դուք գնթերցեք այս դողերը, մենք ձեզի կհայտնենք մեր խորին հարգանքը։ Արմենակ Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առանց վիզայի գրնան մեկնիլ 59 երկիր, որոնք են անոնք Պասպորտ ինդեքսի վարգանշանային աղյուսակին համաձայն հայկական անցնակիրը 137-րդ տեղն է աշխարի ամենահզոր անցնակիրներու ցանկին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առանց վիզայի գրնան մուտք գործել աշխարի 59 երկիր, որոնց շարքին Արժանտին, Բելարուս, Բրազիլիա, Իրան, Ղազախստան, Ղրղստան, Վրաստան, Դաջիկստան, Ռուսաստան, Ուզբեկստան, Ուրուգվեյ և այլ։ Աշխարի ամենահզոր անցնակիրն այս տարի ոչ եվրոպական է և ոչ այլ ամերիկյան։ Այս անգամ վարգանշանային աղյուսակը կգլխավորե Սինգապուրը։ Երկրի քաղաքացիները կգրնան առանց վիզայի 153 երկիր մուտք գործել։ Ամենահզոր անցնակիրներու տասնյակին ընդգրկված են նաև Գերմանիան, Շվեդը, Հարավային Կորեան, Դանիմարկը, Ֆինլանդիան, Իտալիան, Ֆրանսիան, Սպանիան, Նորվեգիան, իսկ Ռուսաստանը 80-րդ, Ադրբեջանը 124-րդ, Վրաստանը 89-րդ դեղին է։ Կարդեսը դուրս բերեմ 9-րդ հասարանի պատմության տասակիրքեն։ Կառաջարկեմ ուշադրությամբ զննել 1921-1936 թվականներուն Խորհրդային Հայաստանի տարածքային գորուսները նկարագրող կարդեսը, ուշադրություն դարձնելով կարդեսի քունային նշումներուն։ Մոսկվայի 16/03/1921 թվականին Թուրքիայի անցերեն Գարսի նահանգն ու Սուրմալիի քավարը։ Նույն պայմանագրով Խորհրդային Հայաստանին Խորհրդային Ադրբեջանին անցերեն Նախիջևանի, Շարուրի և Սադարագի տարածքները։ Գոմգոսի 5/07/1921 թվականի որոշմամբ Լեռնային Արցախը բռնակցվեր է Խորհրդային Ադրբեջանին։ Հատկապես ուշադրություն դարձուցեք Գանաչ քունավորմամբ նշված տարածքներուն, որոնք 1922-1936 թվականներուն անդրդաշնության Գենտկորձոմի դարբեր որոշումներով Խորհրդային Հայկական Հանրապետություն են ադրբեջանական խահի անցած տարածքներն են։ Այս բոլորեն հասարակ հարցեր կառաջանան. ինչու ետ խորհրդային երկիրներուն համար Խորհրդային Միության ներքին որոշումներով փոփոխված սահմանները պետք է հիմք հանդիսանան միջազգային հարթակներու վրա, տարածքային ամբողջականության հարցադրումներու առաջ քաշելու ադեն։ Բոլորը կխոսին Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին և գմորնան խոսիլ Հայաստանի տարածքային ամբողջականության մասին։ Սուրյո Ղարավարչյան խորհրդի անդամներուն կողմէ հրապարակված հայտարարության մեջ Սուրյո նախագահ Բաշար ալ-Ասադը գսէ, որ սուրյական բոլոր շրջանները պիտի ազատագրվին։ Իր առաջին հրապարակային ելույթին 2017 թվականի նոյեմբերին նախագահ Բաշար ալ-Ասադը կտրականապես արդահայտվեր է Թուրքիո նախագահ Էրդողանին մասին և մեղադրել էր զայն Ամերիկյան Միացյալ Նահանգներուն ենթարկվելու մեջ։ Անկարան վրջկնաժամի սկիզբեն գաղաչ է Ուաշինգտոնին զորքեր ուղարկելու Սուրյո հյուսիսագողմը, այժմ չի գրնար ներկայացնել իր պայմանները Գոմիդեին, Սուրյո նոր սահմանադրությունը մշակելու համար, քանի որ Դամասկոսը պատրաստ է պայքարելու օդարերկրյա ներխուժման որևէ ուժի թեմ, նշեր է ան։ Ներխուժող արդակին ուժերուն թեմ պայքարը
Իր ելույթով, որ գհերարցակվի էլ ախբարիեի ուղիղ եթերով նախագահ Բաշար ալ-Ասադը հիշեցուց, որ Ռիֆի և Դերս Զորի ազատագրում են հետո, Սուրիո թշնամիները այլ ելք չունին, քան վերամիավորվիլը Իդլիբ նահանգին մեջ և Թուրքիայի գոչ ընելու զորքեր դեղատրելու համար։ Բաշար ալ-Ասադը ավելցուցեր է, մենք կազատինք Սուրիո տարածքին բոլոր անգյունները, բոլոր հագարագորդները գտիդվին որպես թշնամիներ և ներխուժողներ։ Մենք անգասկաց ամեն ձևով կպայքարինք մեր տարածքներուն վրա օդարերկրյա նախահարցակումներուն թեմ։ Ան ավելցուցեր է, Միացյալ Նահանգներու վստահող խումբերը երբեք չեն ստանալու անոնց աջակցությունը, ցեզի համար միակ աջակցությունը Սուրիո կառավարությունեն ու Փանագեն գլլա։ Փանագը միակ կառույցն է, որ կրնա աջակցիլ Սուրիո հյուսիսարևելյան սահմանային խումբերուն, որոնց մասին չեմ ցանկանար այստեղ նշել։ Նախագահ Բաշար ալ-Ասադը նաև ավելցուցեր է, որ առանց Սուրիո ժողովրդի ուժեղ կամքին, առանց Փանագի դիմադրության և Թաշնագից բարեկամ երկիրներու օգնության, Դամասկոսը չեր կրնար նման մեծ հաղթանակներ արձանագրել։ Զբիցերիո բարձրակույն դատարանը մեր ժերևերջերս Ժնևի Թրամփլեի այգին մեջ կանգնված հայերու թեմ կատարված ցեղասպանության հիշադակին նվիրված հուշարձանին թեմ արդահայտվող Ժնևի որոշ քաղաքացիներուն փողոքը։ Բարձրակույն դատարանի այս որոշումը վերջնականապես վերջ դրավ հուշարձանին հետ կապված այս պատմության, որ տևեց ավելի քան 10 տարի։ Հիշողության փողոցային լամպերը փածվել է 2018 թվականի ապրիլին։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ցեղասպանության զոհերը հիշատակին նվիրված հուշարձանի գառուցման քաղապարը հաստատվել էր Ժնևի քաղաքապետարանին կողմէ 2008 թվականին։ Որոշ բնակիչներու փողոքին և մտահոգության պատճառն այն էր, որ անոնք կգարձեին, թե հուշարձանին դեղատրումը կրնա հանգեցնել անոր, որ անգթարնա ցույցերու կամ նույնիսկ հագամարդություններու վայր հայ և թուրք համայնքներու ներկայացուցիչներուն միջև։ Հուշարձանին շուրջ երկար ժամանակ պատմություններ բդդվեր են, դժվար էր հուշարձանին համար հարմար դեղ գտնել։ Սկիզբը քաղաքապետարանը կցանկանար ձայն տեղացրել Արիանակ թանգարանի IKN ներս, Մագի Քրասենյակի կողքին, սակայն ստիպված էին չեղյալ հայտարարել այդ որոշումը թուրքական կողմի դիվանագիտական ցույցերուն պատճառով։ Բանավեճներուն նույնիսկ միջամտեր է համաթաշնությունը։ Վերջնականապես որոշվեցավ հուշարձանը կանգնեցնել Ժնևի Թրամփլեի IKN ներս։ Ան ունի 9 արցունքի դեսկով բրոնզե լամպ, կրետե 10 մետր բարձրություն։ Հուշարձանի հեղինակը Փարիզ բնակող արմատներով հայ արվեստագետ Մելիք Օհանյանն է։ Հադրուտի շրջական վարչագազմի աշխատագազմի մշակույթի և երիտասարդության հարցերու պաշտոնի նախաձեռնությամբ հունիսի 10-ին 17-ին շրջակենտրոնին մեջ երրորդ անգամ պիտի կազմակերպվի Տիսակույները նկարչական միջազգային ցուցահանդեսը։ Այսօր մասին Արցախ պրեսի տղտակցին հետ զրույցին ըսերը Հադրուտի շրջագազմի աշխատագազմի մշակույթի և երիտասարդության հարցերու պաշտոնի վարիչ Երազիկ Հայրյանը։ Անդեգացուցեր է, որ ցուցահանդեսին մասնակցիլ ցանկացողները պետք է ներկայացնեն 10-15 բարձր որակի նկարչական աշխատանքներ։ Իրենց ինքնագենսագրականն ու լուսանկարը, խոսելով նախորդ երկու ցուցահանդեսներուն նշանակության մասին, Հայրյանը ասել է, որ այդ կերպով օդարերկրյա արվեստագետները կկարողանան շփվել արցախցիներուն հետ, ծանոթանալ Արցախի պատմության, այցելել Արցախի աշխարհի պատմական վայրեր, վայելել քեղադեսիլ բնությունը։ Անոնք նկարիչներու գդավներուն վրա իրենց արդացոլունքը գտնեն։ Այսօր հայ մեծանուն Փանաստեղ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Փանաստեղծ արձակագիր քրական հասարակական գործիչի 150-ամյակը կնշվի հոբելյանական միջոցառումներով Հայաստանի և Վրաստանի մեջ, ուրիևս ան ապրեր ու ստեղծագործեր է։ Թումանյանի ծննդավայր ծեղի մեջ մեծարանքի միջոցառումներում մասնակցել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հարկանկի դուրկ ու քրական ստեղծագործական ժառանգության արժևորման միջոցառումներ մեկնարկեր են միաժամանակ թե Երևանի և թե Թիբլիսի մեջ։ Թումանյանը մահացել է 1923 թվականի մարտ 23-ին Մոսկվայի մեջ։ Տաղված է Թիբլիսի Խոչիվանկի Պանթեոնի, իսկ սիրտը Տսեղ գյուղի մեջ։ 2008 թվականին ի վեր Հայաստանի մեջ փետրվար 19-ին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը կնշվի որպես քիրք նվիրելու օր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ համույթ ծմերն անցկացավ։ Oh,
Սոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայիկ Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։